Հիտլերի ամբողջ նպատակը երրորդ ռեխի ստեղծումն էր, ամբողջ նպատակը գերմանական պետության հզորությունն էր ի հաշիվ մնացած պետությունների, առաջին իր հարևանների։ Հիմա գանք ինչից առաջացավ այդ պատերազմը։ Ես նախ պետք է ասեմ, որ երկրորդ աշխարհամարտի սկիզբը պայմանավորված էր ոչ միայն Գերմանիայում ռևանշիստական նպատակներով, այլ նաև Բրիտանիայի եւ Ֆրանսիայի չափից շատ խաղաղասիրական, զիջողական նպատակներով։ Տեսեք, նրանք աչք էին փակում Գերմանիայի քաղաքականության վրա, որը մերժում էր ազգերի լիգայի որոշումները, որը մերժում էր մասնավորապես բանակի բանակ ունենալու թվականի այո Այսինքն խախտում էին։ Այո, միանշանակ Վերսալյան պայմանագրով իրավունք չունեն, ամբողջությամբ խախտել էին։ Բայց տեսեք, ամենակարևորը, արդեն 34 թվականին, նախ իշխանության գալուց հետո, այստեղ բոլորն ասում են ժողովրդավարությունը, բազմությունը մի ճիշտ է, 32 թվականի դեկտեմբերյան ընտրություններին Հիտլերը հաղթեց